իսկ հեղափոխության գաղափարները որոնք են։ Սա շատ կարևոր է, քանի որ պետական համակարգում բոլոր աշխատողները պետք է հավատարիմ լինեն հեղափոխության գաղափարներին։ Այսինքն, ինչ պետք է անեն ու չանեն։ Խնդրում եմ այստեղ գաղափարն ու նպատակը կամ ծրագիրը չխառնել իրար, քանի որ օրինակ կոռուպցիայի դեմ պայքարը գաղափար չէ, նպատակ է։ Օրինակ կարմիր հեղափոխության գաղափարը երկիրը սոցիալիստական դարձնելն էր եւ ցարիզմը կործանելը։ Հիմա մեր հայրենական հեղափոխության գաղափարը ո՞րն է։ Ենթադրենք նախկին ռեժիմը կործանելը, որը հիշեցնեմ մոնղոլ թաթարական էր, արյունարբու եւ անառակաբարու։ Հետո դրա փոխարեն ինչ պետք է կառուցվի։ Լենինն ու ընկերները ցարիզմի փլատակների վրա սկսեցին սոցիալիզմ կառուցել, որն այդպես էլ կամ չկառուցվեց, կամ էլ շողուլ գցողները խմած էին ու ինչ որ պահից պատը ծուր գնաց, փլվեց։ Մեր պետաշխատողները ինչ պետք է անեն։ Օրինակ կարելի է սեփական աշխատասենյակում գարեգին նժդեհ կարդալ, թե դա կդիտարկվի նախկին իշխանությանը կարոտելու ապացույց, ինչն էլ կնշանակի, որ կարոտողը հավատարիմ չէ հեղափոխության գաղափարներին։ Կամ ՀԿՑ-ի քննիչը կարող է սեփական տանը, սեփական մահճակալի կողքի լուսամփոփը միացնել եւ կարդալ Ռոբերտ Քոչարյանի «Կյանքն ու ազատությունը»։ Թե դա նույնպես կդիտարկվի հեղափոխության գաղափարների դավաճանություն։ Իսկ օրինակ կրթության եւ գիտության նախարարության, նախադպրոցական եւ միջնակարգ կրթության, քաղաքականության մշակման եւ վերլուծության բաժնի երիտասարդ աշխատակիցը կարող է կիրակի օրերին հագնել Չե Գևարայի պատկերով շապիկ, որտեղ գրված կլինի նաեւ լեգենդար հեղափոխականի հետեւյալ խոսքերը. «Հեղափոխությունը պորնիկ չէ, որ ով երբ ուզի եւ ինչպես ուզի անի»։ Չէ, սրանք լուրջ հարցեր են եւ այդպես կմնան, քանի դեռ կառավարությունից չեն հստակեցրել, թե հեղափոխության գաղափարները որոնք են եւ ինչ է Հայաստանում կառուցվում նախկին ռեժիմի փոխարեն։ Բայց ուրիշ հետաքրքիր բան էլ կա։ Ենթադրենք վարչապետի մամուլի խոսնակը բոլոր պետական աշխատողների էլեկտրոնային հասցեներին հույժ գաղտնի վերնագրով ուղարկում է հեղափոխության գաղափարները եւ բոլորը սերտում են ու խստորեն պահպանում հավատարմությունը։ Հետո ինչ է լինելու։ Պետական բոլոր աշխատողները պարտավորվելու են միանման հագնվել, միևնույն բաներն ուտել եւ միևնույն տեղում, նույն գրքերը կարդալ եւ նույն բաները հասկանալ, նույն բարերով ու ձայնով խոսել եւ նույն կերպ մտածել, նույն ժամին քնել եւ նույն երազները տեսնել, եւ այս ամենը լինելու է վարչապետի ասելով։ Լավ, որպեսզի պահպանենք ժողովրդավարությունը ազգային ժողովում ընդունված օրենքով։ Չէ, ես անշուշտ գիտեմ, որ այսպես չի լինելու, քանի որ վստահ եմ, լույսը խավարի մեջ են գտնվում։